Աղջիկներ, մազերի համար հարց եք տալիս, թե ոնց անենք, որ փարթամ մազեր ունենանք, դուք ոնց եք խնամում ձեր մազերը։ Ես ձեզ մի բան ասեմ, տարբեր մեթոդներ կան, տարբեր նյութեր կան, կրեմեր կան, մասկաներ կան, շամպույններ, բայց այդ ամեն ինչը սուտ է։ Ամենակարևորը ներքին առողջությունն է։ Մենք պետք է առողջությունը տեղը բերենք, սնվելով, ճիշտ քնելով ժամանակին, հեղուկ ընդունելով, այդ ամեն ինչը շատ կարևոր է։ Եվ մենք պետք է մերսում անենք։ Նայեք, մատերի ֆալանգներով, փափուկ տեղով, մենք մերսում ենք ամբողջ գլխամաշկը երկու ձեռքով պարտադիր, շատ, շատ հաճելի մերսում ա սա։ Երկրորդը, բռնում ենք փնջերով եւ քաշում ենք մազերը, այ սենց։ Ահա, բոլորը, տղամարդիկ, կանայք, կապ չունի, երկու ձեռքով ամբողջ հատվածներից քաշում ենք եւ այսպես մի փոքր պտտում ենք իրան։ Այս դեպքում մենք լավացնում ենք արյան շրջանառությունը մեր գլխամաշկի վրա եւ լավ սնուցվում է մեր մազարմատը։